Եթե ջղայնացած ես, նեղված ես, գնա մի որևէ տեղ ապրի, ուզում ես երկրից դուրս գնա։ Մենակ այդտեղ մի մնա, էլի։ Վերջ, մամ։ Մանասյան, կանչել ես։ Պաստորեն, Թամարային նյութերի գործով նորություն կա։ Հա, կա։ Արթուրն էս տեղա։ Իսկ որտեղ է Արիանը։ Ինչքան գիտեմ, երկուսով են եղել։ Եթե քեզ թվում, որ զանգերս անջատելով կաշիդ փրկելու ես, ասեմ, որ սխալվում ես։ Եթե քեզ առիթեր պետք նշանի տուն մտնելու համար, թշնամուստանը զո ես, հա խաղում։ Բայց չես մտածել, որ կարող եմ քեզ դրանել տան մեջ վառեմ։ Ալո։ Մենք պետք է հանդիպենք։ Ինձ թվում է, կարիք չկա, որ ներկայանամ։ Երբ կարող եմ տեսնել քեզ։ Դուրս արի։ Երեք նամակ Բելլայից, երկուշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։